Կոստան Զարյանը հանդիպել է շատ նշանավոր մարդկանց, շատերի հետ ընկեր է եղել, մտերիմ եւ բարեկամ։ Որոշ մարդիկ նրա կյանքում դեր են խաղացել եւ ճակատագրում նշանավոր մարդկանցից, ինչպես օրինակ Էմիլ Վերհառնը, Ադա Նեգրին, նշանավոր բանաստեղծուհին, Իտալիայի մեծ գրողներից մեկը, գրում է, որ նա հասել է աստվածային գեղեցկության։ Բոլոնիայի համալսարանի պրոֆեսոր Ալֆրեդո Կոլետտին գրում է, որ միայն Շելլին կարող էր հասնել այդպիսի նրբագեղ վարպետության։ Միգել Դունամունոն, Իսպանիայի մեծ գրողը, փիլիսոփան, բանաստեղծը, ողջույնի նամակ է ուղղում Կոստան Զարյանին, որտեղ բարեբանումի բացառիկ խոսքեր է ասում Կոստան Զարյանի հասցեին։ Գիտեք, երբ որ Արմեն Զարյանը, երբ որ թղթապանակից հանեց եւ տվեց Ունամունոյի նամակի ինքնագիրը, ձեռքերս դողում էին, ուղղակի դողում էին։